Փետրվարի 27-ից 28-ը մայրաքաղաքում տեղացել է ձյուն, բարձրադիր վարչական շրջաններում իրականացվել են ձնամաքրման աշխատանքներ։ Նախօրոք բազմաֆունկցիոնալ 15 ջրցանները կրկին վերապրոֆիլավորվել են աղցան մեքենաների և իրականացրել են փողոցների մաքրման աշխատանքներ։ Նշեմ, որ Վիոլաջուր ընկերության կողմից Արաբկիր, Շենգավիթ, Կենտրոն և Էրեբունի վարչական շրջաններում գտնվող 188 դիտահորերից դուրս բերված աղբը հեռացվել է համայնքային հիմնարկի աշխատակիցների կողմից և տարածքը բերվել է պատշաճ տեսքի։ Այսքանը։ Բայց ձնամաքրման ժամանակ այլևս ավազ չենք օգտագործել, չէ՞, պարոն։ Չէ, այս վերջի ձյան ժամանակ չենք օգտագործել, միայն աղ ենք օգտագործել ըստ անհրաժեշտության։ Մենք մի փողոցում խնդիր ունեինք, մեկ-երկու փողոցում այնուամենայնիվ սառցակալել էր, այդպես է։ Որոշակի սառցակալում եղել է Գայի պողոտայում, Դավթաշեն կամուրջի վրա տեսանյութը իրականությանը մի քիչ չէր համապատասխանում, ընդհանուր Գայի պողոտայում է միայն խնդիր եղել որպես այդպիսին։ Բայց աղով մշակվել էր Գայի։ Աղով մշակվել էր, այո։ Ուղղակի ինչ էր, ծավալներ, ինչներ էլի, ժամայիներ։ Ժամային է մի քիչ եղել ավելի շատ, որովհետև առավոտյան դեմ ավտոների շարժի ժամանակ արդեն սկսեց սառցակալումը, զուտ այդ ժամանակ տեխնիկան իհարկե աշխատանքը կատարեց աղցանման, բայց ընդհանուր նույն մի կես ժամ է տևել, այսպես ասեմ, այդ պրոցեսը, պարոն քաղաքապետ։ Շատ լավ, պարոն Կատվալյան։ Հիմա մաքրման աշխատանքները ավազից ավարտեցինք մենք, թե էլի ունենք անելու։ Հիմնական փողոցներում ավարտվել են, մեկ-երկու փողոց է մնացել ընդամենը, որ ծանր այդ ավազը մնացել է, մնացածը ավարտվել է։ Իսկ մեր եղանակային տեսության կանխատեսումն ի՞նչ է, էլի ունենալու ենք ձյուն։ Ձյան տեղումներ էս պահին տենց հիմնական չկա ձյան տեղումներ տված, Հենց որ բայց ամսի 7-ին ունենք էլի։ Այնքան արագ է փոխվում այդ հիդրոմետի տված տեղեկությունները, որ անկեղծ ասած տենց ուղիղ բան չենք կարող ասել։ Շատ լավ, եկեք այս շաբաթն ու այս շաբաթ չէ, 2 օրը արդեն ավարտեք ավազի հետ կապված հարցը և կարծում եմ այս մի քանի օրը նաև եղանակը մեզ թույլ է տալու նաև ասֆալտապատման աշխատանքներն իրականացնել, այդպես է։ Պարոն քաղաքապետ, մենք այս գիշեր սկսել ենք նորից աշխատանքները, կտրման աշխատանքներ ենք իրականացրել, ասֆալտբետոնյա ծածկի տեղադրման աշխատանքներ կփորձենք ցերեկվա ժամերին կատարել, որտեղ որ երթևեկությանը շատ չենք խանգարելու։ Որովհետև գիշերը մինուս է։ Գիշերը մինուս է, չենք կարող անել, բայց այս գիշեր սկսել ենք կտրման աշխատանքները, որպեսզի հետ չընկնենք։ Շատ լավ։ Ո՞ր վարչական շրջանները ունեն արդեն հաղթող կազմակերպություն։ 2, 1, 2, 3, 4, 5։ Դուք չունե՞ք, պարոն Սևոյան, դուք էլ ունեք։ Ունեմ, աշխատանքները սկսել ենք մենք, ավելի շուտ ենք սկսել աշխատանքները։ Շատ լավ, ո՞նց եք պլանավորում, պարոն Վարուսյան, ե՞րբ եք պլանավորում սկսել։ Պարոն քաղաքապետ, մենք հաղթողն ունենք, նման բան, պայմանագիրը կնքենք, այս շաբաթվա մեջ կկնքվի պայմանագիրը ու ամբողջ ծավալով կսկսենք հենց Արղության փողոցից։ Պարոն Գաբրելյան, դուք էլ ունեիք արդեն։ Այո, պարոն քաղաքապետ, արդեն 3 փողոց ասֆալտապատում ենք։ Շատ լավ, պարոն Սարգսյան։ Պարոն քաղաքապետ, մենք անցած շաբաթ օրվանից ենք սկսել աշխատանքները, պայմանված եղանակային պայմաններով այս 2 օրը չեն կատարել աշխատանքներ, այսօր երևի կտրման աշխատանքներ կկատարենք էլի։ Ցերեկային ժամերին գնենք անփոսալուծումները, Շատ լավ։ Բոլոր աշխատանքները պետքա դու տեսա ձայնա լուսագրվ, այսինքն պետքա տեսահոլովակը լինի ինչպես է արվում աշխատանքը, եւ միայն այդ պարագայում տվյալ կատարված աշխատանքի համար կարող եք վճարումը կատարել, այլապես վճարում չեք կարող կատարել եւ դրան խիստ հետեւելու ենք, հարգելի գործընկերներ, եւ թող կապալառու ընկերություններն էլ իմանան, որ մենք ամբողջ տեսանյութերը պետք է ունենանք եւ պահպանենք։